Մաքի գլխավոր քարտուղարը մեկնել է Ստամբուլ քննարկելու Ուկրաինայում շարունակվող հակամարտության հետևանքով աշխարհում առաջացած պարենի ճգնաժամը հաղթահարելու ուղիները։ Նյու Յորքում լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է Մաքի գլխավոր քարտուղարի փոխոսնակը, մանրամասնելով, որ որոշումները դեռ վերջնական չեն, անելիքները շատ են, ուստի դեռ հստակ չէ, արդյոք մոտ ապագայում կստորագրվի որևէ համաձայնագիր թե ոչ։ Պարեն Հակը նշել է, որ կառույցն արդեն կարևոր քայլ է կատարել ապահովելու ուկրաինական սննդամթերքի անվտանգ արտահանումը Սև Ծով և Տերեշի Թուրքիա այցը ցանկալի նպատակին հասնելու ճանապարհին կարևոր քայլ է։ Մաքի Պաշտոնյայի խոսքով բանակցությունների նպատակը վերջնական համաձայնագիր ունենալն է, որը թույլ կտա ուկրաինական եւ ռուսական պարենային ապրանքները դուրս բերել համաշխարհային շուկա։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահի աշխատակազմից հայտնել էին, որ հացահատիկի խնդրի վերաբերյալ փաստաթուղթը կստորագրվի այսօր Ստամբուլում։ Արարողությանը կմասնակցեն Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը եւ Մաքի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Ուկրաինայի զինված ուժերը առաջխաղացման զգալի ներուժ ունեն, հայտարարել է Ուկրաինայի նախագահը երկրի բարձրագույն ռազմական հրամանատարության հետ հանդիպումից հետո։ Վոլոդիմիր Զելենսկին շեշտել է, որ այդ կարծիքի են գերագույն գլխավոր հրամանատարի շտաբի բոլոր անդամները։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարը հայտարարել էր, որ երկրի ղեկավարությունը մտադիր է մինչև ձմեռ բեկում մտցնել ռազմական գործողություններում։ Նախագահ Վոլոդիմիր Զելենսկին լուրջ է տրամադրված ու պատրաստ է անել ամեն ինչ, որ մենք մեր տարածքները հնարավորինս շուտ ազատագրենք, հայտարարել է Անդրեյ Յերմակը։ Եվրամիությունը լիովին աջակցում է դեսպան Կարլ Հարցելին, որը գերազանց աշխատանք է կատարել Վրաստան-Եվրամիություն հարաբերություններում։ Թվիտերի իր էջում գրել է Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության քաղաքականության խոսնակը։ Պիտեր Ստանոյի խոսքով բարեփոխումների իրականացումն ու Եվրամիության օրակարգը երկրի ներսում աշխատող քաղաքական գործիչների խնդիրն է։ Ավելի վաղ Վրաստանի իշխանության որոշ ներկայացուցիչներ քննադատել էին Խարամյա դիվանագիտական առաքելությունը ավարտած Եվրամիության դեսպան Կարլ Հարցելին։ Իշխող վրացական գերազանց կուսակցության նախագահը հայտարարել էր, որ հարցելը միայն բացասական դերակատարում է ունեցել Եվրամիության եւ Վրաստանի հարաբերություններում։ Երկրի ընդդիմությունն իր հերթին հնչած մեղադրանքները մեկնաբանել է որպես հակաեվրոպական հերթական արշավ։ Իրանի 13-րդ կառավարության արտաքին քաղաքականությունը հավասարակշռված է եւ հիմնված դինամիկ դիվանագիտության եւ խելացի փոխգործակցության վրա, հայտարարել է Իրանի արտգործնախարարը։ Հոսեյն Ամիր Աբդոլլայանն, անդրադառնալով Իրանի առևտրային փոխանակումների ծավալներին, նշել է, որ տարբեր ոլորտներում առևտրի ծավալների աճը կազմել է նվազագույնը 36%, առավելագույնը 570%։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը վարակվել է կորոնավիրուսով։ Ջո Բայդենն ամբողջությամբ պատվաստված է, երկու անգամ էլ ստացել է խթանիչ դեղաչափեր, ինչի շնորհիվ նախագահը վիրուսի շատ թույլ ախտանիշներ ունի։ Սպիտակ տան մամուլի քարտուղարը ասուլիսի ընթացքում նշել է, որ Բայդենը մեկուսացել է Սպիտակ տանը եւ այդ ընթացքում կշարունակի կատարել իր բոլոր պարտականությունները։ Մերի Ներսիսյան, Լուրեր։